Մինչև այսօր Չինաստանից դեպի Ռուսաստան ապրանք տեղափոխելը ամենամատչելի տարբերակից մեկն է բոլորիս հայտնի ճանապարհն էր։ Բնական է, շատերս ենք օգտվում այդ տարբերակից, որովհետև այն թույլ էր տալիս ծախսերը ցածր պահել և ապրանքը շուկա հասցնել ավելի մատչելի տարբերակներով։ Բայց այսօր իրավիճակ է փոխվել։ Մենք հստակ հասկանում ենք, բիզնեսը պետք է զարգացնել ոչ թե ռիսկերի վրա, այլ ամուր օրինական և երկարաժամկետ հիմքի վրա։ Այդ պատճառով մեր դիրքորոշումը շատ պարզ է։ Այսուհետ աշխատում ենք միայն սպիտակ օրինական ճանապարհով։ Եվ ուզում եմ հստակ ասել, մենք չենք դադարել պատվերների ընդունել, որովհետև եթե կա խնդիր, ուրեմն կա նաև լուծում։ Մենք չենք կանգնում, չենք խուճապի մատնվում և չենք թողնում մեր գործընկերներին անորոշության մեջ։ Մենք շարունակում ենք աշխատել, որովհետև մեր նպատակն է գտնել ճիշտ ճանապարհը և ապահովել, որ ձեր բիզնեսները շարունակեն զարգանալ։ Մեզ անհրաժեշտ է ընդամենը 10-15 օր, այդ ընթացքում մենք կտանք հստակ հաշվարկված և օրինական լուծում, որպեսզի ձեր ապրանքները Չինաստանից Ռուսաստան հասնեն ամբողջական փաստաթղթերով, թափանցիկ գործընթացով և անվտանգ ճանապարհով։ Մեր նպատակը պարզ է՝ ոչ թե պարզապես ապրանք տեղափոխել, այլ կառուցել վստահելի համակարգ, որի վրա կարող են հենվել մեր բիզնեսները։ Մենք ընտրում ենք օրինական ճանապարհը, մենք ընտրում ենք երկարաժամկետ զարգացումը, մենք ընտրում ենք վստահությունը։ Եվ այս փուլից դուրս ենք գալու ավելի ուժեղ, ավելի կազմակերպված և ավելի պատրաստ բիզնեսը նոր մակարդակ տանելու համար։